Ողջույն ձեզ, սիրելի ագնթիրներ եւ ունգնթիրներ։ Դարձյալ ցեզի հետ ենք Եվգենի Հայդակիրով։ Սիրելիներ, այսօրվան մեր հյուրն է Հայգազյան համալսարանի դասախոս դոկտոր Քրիստին Արզումանյան։ Բարի եկեք։ Սպասում եմ բոլորիս։ Նախքան սկսել մեր հարցազրույցին, ինչպես ասի, նույթ նախանցի եւ ճշնամտության մասին է։ Մեր երանաշնոր հայրապետները նախանց եզրը տասած են մահացու մեղքերու շարքին։ Նախանցը, երբ մուտք գործե մարդուն մեջ, զայն գարաշնորթե չարիքի։ Նախանցությամբ անցմը գդշնամանա իր նմանին հանդեպ։ Եվ այդ թշնամական գաբի մշակումով անհատը գհերանա աստվածային պատվիրաններեն, գզրգվի աստծո ներգայութենեն և համամիտ կլա չարին։ Իր շուրջ ավերներ կործելով։ Նախանցը գմեկնապանվի որբես փողոք աստուզո գամքին թեմ։ Նախանցությունը մարդը գմղե կասկածանքի ենթարգել աստուզո արդարատադությունը և գամքը։ Այս մեղքի բաճարով էր, որ մարդը վդարվեցավ թրախտեն, գայենը թարցավ եղպարասպան։ Հագոպը իր նույթական մարմինը կոհացն մարդիկ ընենցեզի նույնը ըրեք թուք կանոնց։ Նախանց կոչեցյալ ախտը հաղթահարելու միակ ուժը սերն է։ Բոս արակյալ սիրո մասին անդրադառնալով գսե, սեր ունեցողը չի նախանցիր, չի քորոզանար, չի հբարդանար, ամբաչաջ վարմունք չունենար, միան ինգզինք չի մտածեր։ Լավ, սիրելիներ, այսօրվան նյութը, ինչպես վերև հիշեցի, դարձյալ ասեմ, նախանց և թշնամություն։ Գարտացած բաժինս քիչ առաջ գխոսեր ընդհանրապես հոգևոր իմաստով, ինչ է նախանցը մարդուն մեջ։ Սակայն այժմ պիտի անցնենք նախանցը որպես գիտական աչքով դիտված, որպես ընկերային աչքով դիտված։ Եվ սկսենք մեր առաջին հարցումով. Կարելի է սահմանել նախանցը և թշնամանքը, ինչ է անոնց գաբը յուրաքանչյուրին հիմքը կամ անոր դուն տվող պատճառները։ Զորավոր հարցում։ Նախ կուզեմ շնորհակալություն հայտնել Հայր Արմեն, մեր Վանքի Christian Education Department-ին, որ միս մեզ գուլուսապանեն այս բոլոր քեղեցիկ դելիկներով։ Ուրեմն, ինչպես որ ասիք, այսինքն նախանց ադելությունը, վրեժ խնդրությունը, այս բոլորը իրականություններ են, որոնց հետ, այսինքն մարդկությունը կբայկարի, այսինքն բայկարի մեջ է 100 ամյակներ, այսինքն շարունակ։ Այսուշ գիտակցության գգարոդին, քրիստոնեական դաստիարակչությունը շատ կարևոր է, դան դաստիարակչությունը թմրոցներուն, այս բոլորը շատ կարևոր են։ Որոշ անձերալ անշուշտ իրենց ինքնադիրաբերելու այդ ջիկով գրնան բարելավել այս բոլոր ասենք զգացումները կամ վատ միտքերը, ասենք ունակ նախանցը, ինչպես որ գսենք փարի նախանցել կամ նախանցե, ասենք գխոսինք ետ ավելի մարամաս ընձևով, օրինակ պոզիտիվի դարձնել կամ այսինքն եթե ինքը գիտե բարելավելու ձևը, պոզիտիվի դարձնել, փոխանակ մեգումը, այսինքն այդ նախանցը ասենք լա ոգևորում իրեն, որ ավելի լավը ընե ինքը, կամ նույնը բիդնենը ինքնը լավը ընե, ոչ թե որ երթա անցին չեմ գիտե կնատադե կամ պամպասան կնե կամ վատ գործեր ընե, այսինքն անցին թեմ։ So, այս մեգինալ անշուշտ պետք է ուշադիրը լանք։ Հիմա այս գծով ալ գուզեմ անդրադառնալ Տոլփոպի սինդրոմին մասին։ Տոլփոպի սինդրոմը հայերենով բարձր գգաչի համախտանիշն է։ Շիտակը մենք այս նյութի մասին խոսեինք անցյալ շաբաթ HR-ի մեկ կորսերուս մեջ, performance management-ի մեջ։ Ուրեմն այս մեկը գբադահի հատկապես գործադեղերու մեջ։ Եվ որ ասենք փայլուն կամ հաճող բաշտոնյա մգա ունինք, ասենք, եւ այդ անձը միշտ հաճողություն կարծանակրե, կամ ասենք նույնիսկ աշակերտը լավ նիշեր միշտ կբերե, եւ որոշ անձեր, որ դոսներ, այսինքն գունենան եւ միշտ փայլուն են, միշտ այսպես լավ գործեր կդանին, եւ այս բոլորը պատճառ կդառնան, որ այս հաճող անձերը ենթարկվին որոշ հարցագումներու, ասենք, կամ զայրույթի, իրենց շրջաբադեն, կամ գործընկերներեն։
Când natadutian gentargevin այս բոլորը հիմա ինչ նախանցի, այսինքն հետևանքներ ալեն, չէ՞։ Գամ այսինքն անցերը, որ այսինքն միան նախանցալ չէ, այսինքն գրնալալ ինքնավստահության բագաս ունին, գամ որոշ վախմը գա մեջերնին, գվախնան, որ օրինակ այդ անցը եթե լավ շատ փայլեցավ, իրեն կորձը գրնա առնել, գամ ասենք վարբեդմը գվախնա, որ իրեն Պաշտոնյան շատ փայլեցավ, ուրեմն գրնալը ուրիշը առնե գամի վայլան, այսինքն խլեր ցերքեն, այսինքն ծևոմը, այսինքն աս վախերն ալ գան, որ այսինքն թույլ գուտա, որ աս տեսակի մտայնություն, աս տեսակի մթնոլորտը մեջտեղ կա մեր շրջապատի մեջ, մեր գործադեղին մեջ ալ նույնիսկ։ Ուրեմն մենք ինչպես կգրնանք, ուրեմն աս երևույթը ավելի healthy, ավելի առողջական դարձնել։ Նախ պետք է հասկանանք, որ այս մեկը շատ կլա, այսինքն 2018-ը Reuters-ի ռիպորտին մեջ կանադական օրինակը դվին, կանադական գործադեղերու մեջ 19 հոգին այս երևույթին մեջ կլա միշտ այս թեպքերը կբադահին։ 2023-ի HR report-ին մեջը, եւ նորեն Reuters-ի մեջը, եւ Women Influence-ի report-ին մեջը 5000 հոգի researcher-ը ազեն 5000 հոգի 103 երկիրներու մեջ գրնան ասել, որ 93% նորեն այսինքն Tolpopi syndrome-ին նախանցի եւ այլն ասպաներուն, այսինքն ենթարկված են։ Ուրեմն գա եւ օրեն գար եւ պիտի ալլա, բայց մենք ինչ ենք, մենք այսինքն պետք է awareness լա, պետք է ասենք որոշ սկուշ լալուն, այսինքն պետք է ավելի, եթե օրինակ հիմա որ ասի ես, չէ, Tolpopi syndrome, լավ գլա, որ մեկ հատ Google search ենք, նայենք ինչ է, ավելի մարամասն օրեն գարտանք, որտեվ երբ որ մեզի բադահի ասպես բամը, մենք կսկսենք այլևս մեր վրա չառնել, ասենք որ ասպ մեկը արդեն գա, ավելի լավ գհասկնանք, եւ փոխանակ մեր վրա աստե աս մեկը գհասկնանք, որ այսինքն ծևեր գամ, որ մենք կրնանք շտկել, գամ ավելի լավ հասկնալ թիմացինին, փոխանակ, որ մենք աթափով սկսենք չաշխատել մեր կորձին մեջ, գիտակ ինչպես, այսինքն որովհետեւ աս մեկը եթե շարնագվի կորձի մեջ, մեր ընկերները, ասենք մեր քոլիկները միշտ այսպես նախանց պիտի ըլլան, է մեկը գսե, որ ես լուրդ եղս մնամ, քանթե որ կորձիս մեջ աշչապ կան ինձի նեղացնեն, կուլուխս ծավցնեն, նույնիսկ ալ վարբեդը ադեններ, չէ, գսե, որ աշախ չի ծերի, օքեյ, գուր նայեմ հոսքի չի, վարի չիր, գիտեք, ինչպես, շատ կարևոր են օրնակ այն անձերը, որ միշտ այսպես հաջողություններ ալ գնեն եւ այլն համեստ ալ մնան, չէ, այս մեկը արդեն մենք կսորվինք եղեցի են, եւ աստվածաշունչ են, այդ մեկը շատ կարևոր է։ Ուրեմն ինչպես որ ասի, ինքնաշխատությամբ ավելի լավ թիրքերու վրա մենք կլանք, երբ որ մենք գիտնանք, հասկնանք վիճակը, իրավիճակը, եւ լավ կայլեր առնենք։ Ձևումը միջին եզմը։ Այո։ Հավասարակշռությունը բախել։ Այո։ Մեր ընկերության մեջ կամ քորզի ասպարեզի մեջ։ Այո։ Ընդանեկան հարցերու մեջ ալ, ընդանեկան բարեկաներու մեջ ալ, բայց այսպես երկու երկրներու միջև նախանցի բաժարով, ինչպես վե ասվաշուն չի թրվակները մեկն է, երբ Հագոբի բարեկան մեկ ջաշիմը բաժարով իր եղբորը անտրանգություն իր ցերքեն արավ, կամ Հովսեփը եւ իր եղբայրները, այո, եղբայրները դեսնելով իր իրենց եւ մեկ հատիկ եղբորը Հովսեփին ծևոմը հորը գոմե ավելի լավ աչքով նայվիլը, զինգծախեցին եգիպտացիներուն, որպեսի ծևոմը իր այդ աստեցությունը անհետանա, այդ աստեցությունը ելել է։ Այո, այս Tolpopi syndrome-ը, այսինքն թե ընդանիք, ընկերային կյանք, բայց շատ ալ գաստե անցին վրա, հայր արմեն, այսինքն լավ գործեր, թատրի
կորձելեն, գատա, ինչպես որսի այդ չուզեր այլ էս լավ կործեր ընել, մանամատ կործադեղի մեջ եվ որ տեսնա, որ իրեն վարբետը շատ չի կաչալ էր գոր, այս մեզ լավ կործեր ընելը, մեկ ադալ, մեկ երկու երեկ, ասկացում մնալ գելա, այո, եվ ստրես կունենա, այո, եվ հետևանքները շատ վատ են, խրովություն գրնա, ստեղծել, թե դունը, դան մեջ, ինքը ավելի նորեն ինսեքյուր գրնա ալալ, ինսոմնիա գունենա, գիշերները չի գրնար կնանալ, դիպրեշն է գրնա ալալ անցնի, մեկ տեղը չէ, մի քանի անգամով ասիգա և ամիս է, ամիս այսինքն, եվ որ չի հասկնար եղածը, այդ մեկը շատ վրանգաստ է, և գրնա ալալ բոլորովին նեգատիվ անց մտարնա, այդ պոզիտիվ անցը, որ այդպես գրնա իր զինքը, այսինքն ցկել, որ շատ նեգատիվ մեկը ալա. Շնորհակալություն, անցնենք մեր առաջին թատարին սիրելիներ. Arkayotyun, öznam.
սիրելիներ, անցնենք մեր երկրորդ հարցումին։ Ժողովրդային հասկացողությամբ բարի նախանց կոչվող երևույթ մգա։ Այս մեկը քիդագանորեն ճիշտ է, ինչպես կարելի է բացատրել զայն։ Հիմա նախանց սելով ջելսի գամ Եթե անգլերենով ինչ-որ սուր գսենք envy, okay, եւ գա malicious envy, այսինքն այդ մեգը որ ուղագի կամ որ նախանցը ասենք շատ է գմեջը անցիմը արմատավորված է շատ զորավոր օրեն եւ գրնա ուղագի պլաններն է որ այդ անցին այսինքն ծավցն է կամ կորձերը իրար անցնե եւ այլն չէ մա բարի նախանցը ավելի ասենք ես գիտեմ որ հայր արմենը աշխատասեր է եւ ակտիվ է կաուտի մեջ ասպես ամբես իսկ ուզեմ հայր արմենին նմանել լալ գիտակ ինչպես ցո ատ մեգը ինձի ավելի ոգևորում է ասպես գմղե որ նույն կորձերը ունեմ ինչու՞ չադներ լալ ավելի լավալ ունեմ չէ ցո ատ ադե ավելի բացադրությունը եւ ատ մեգն ալ ինչու ադ բեսալ գրնա լալ որովհետեւ լավ դաստիարակցությունն ալ առած գլա անցը ավելի որոշ դաստիարակցությունը առած գլա թե ասենք դունեն դե եկեղեցին թե դբրոցեն որ պետք է մենք միշտ իրարու կաչալերենք օրինակ լավ բամը եղավ բրա ապրիսսենք կամ միասին աշխատենք եւ կաչալերանքի հասկացողությունը լավ գլա։ So երբ որ դեսնան մեգը հաճողը հաճողի, կուրախանա ցևով մնալ եւ ցևով մնալ այդ մեգնալ իրենալ գմղե որ ինքնա լավ կորձեր դանի։ Գիտակ ինչպես ասե, այսինքն շատ հագիճ ցևով։ Լավ։ Ընկերային ցանցերու մերորիա դիրաբեդող ներգայությունը արդյոք գարնչովի նախանցի իսկացումի հետ գա ժխտական անդրադարձումը։ Այս սոցիալ մեդիա ինչպես որ հիմա բոլոր երիտասարդներուն կամ բոլորին, այսինքն միշտ կխոսենք աս գեդին մասին, հիմա լիբանանի մեջ, այսինքն շատ դժվար վիճակի մեջ ենք բոլորս, ալ չէ, գանանցեր, որ հացի տրամը դժվար գրման ապահովել օրվա մեջ։ So, եթե այդ ասենք այդ երիտասարդները social media-ի վրա են, եւ գտեսնան իրենց ընկերները կամ ուրիշ անձեր, ճաշարաններն են, կամ ասոս են, հոնեն, խնջույի, քաջույք եւ այլն, այդպես վստահ նախանց պիտի արտանա, վստահ նեգատիվ ֆիլինգները պիտի արտանան։ Սա ավելի լավ է սկանք ուրիշին հետ եւ նման ասպես նգարներ շատ պոստնելու չինայինք։ Այսինքն որովհետեւ իրապես ասել չէ որ մենք մեր կյանքին ամեն ինչ են թաթրինք, ոչ, բայց no be mindful of as getting, այսինքն ավելի ուշադիր լինենք։ Այո, անշուշտ դեսնանք, այսինքն գուզենք մենք ալ ունենալ, չէ, այդպես այդ ֆիլինգները լագանափար մարտա ստացումը ցկտելու ավելին ունենալու այդ ցկտումը այդ բանը ունի։ Այո, ծերս ասի մեզ այսօրվա այս դակնաբալից օրերուն քիչ պետք է բոլորս ալ շատերնան, այո, ուրիշին հետ ապրենք իր ցավը, բաժնեքին իր ցավը։ Մենք ալ ունենք բոլորն ալ ունին ցավերը, բայց կգարձեմ որ ադեններ իրենք եթե post-ն են այդպես նկարներ իրենց համար ադիգա մեկ հոգեբանական ցև մնե որ պիտի բարելավեն իրենց մուդը, բայց այդպես չէ։ Գարջադեվ, այսինքն մի քանի վարգյանի հարց է ամենը, եթե նույն անցյալ շաբաթ ես երջանկության մասին խոսեցա, դացյալ այդտեղ հիշեցի որ մարտիկ երբ կդեսնենք արդակն ավես երջանի են, կգարձենք որ իսկապես ալ ներքն ավես իրենց ներքինը երջանի է, երջանկության օրեր գաբրին այդ սկացումը ունին։ Սակայն այդպես չէ, դուրսեն որովհետև մենք գտադենք, ներսեն չենք գիտեր։ Ոևէ մեգանսի նկատմամբ մենք ներսի իր փոթորիկը չենք գիտեր, ինչ է, բարձրապես դուրսեն է, որ տեսնենք մենք գժպտագոր գսենք, ուրեմն այս անցը ենթական, իր ամբողջ կյանքը երջանիկ է գմնա, բայց չենք գիտեր ներքին ինչ կա, ներսի ինչ կա։ Այո, չա ճիշտ։ Լավ, սիրելիներ, առնենք մեր վերջին դատարը եւ ապա անցնենք մեր վերջին հարցումին։ Այնի վերքով գոչ են եվաղ
Սիրելիներ, բարձրապես հիշեցման առումով գուզեմ ասել, թե այսօրվան մեր հյուրն է Հայգազյան համալսարանի դասախոս դոկտոր Քրիստին Արզումանյան։ Սիրելիներ, այժմ անցնենք մեր վերջին հարցումին. Ինչ կարելի է անել նախանցի սկացումին առաջ կառնելու համար կամ առնվազն զայն հագագշռելու համար։ Նախ, հայր Արմեն, կարևոր է, որ մենք գիտնանք մենք ով ենք, որ դժվար հարցում, այսինքն որովհետև մենք միշտ մարտարարածը միշտ evolvement-ի մեջ է, չէ՞, միշտ առաջ դիմություն կփոխվինք, նույնը չենք մնար եւ անի լավ գեդե։ Ուրեմն կարևոր է, որ մենք գիտնանք մեր դգար գեդերը, կարևոր է, որ մենք գիտնանք մեր զորավոր, ասենք, գեդերը, մեր բնավորության մեջ, նույնիսկ լավ է, որ օրինակ մեր պերսոնալիտին գիտնանք ինչպես է, թե պետ նույնիսկ պերսոնալիտին ալ քիչմա փոխվի դարիքը, այսինքն որոշ դարիքը, 5 տարի անգամ, ասենք, թե կգնալա նույնիսկ պերսոնալիտի տեստ անենք եւ քիչմա դարբեր տեսնանք պերսենտեջները եւ այլն։ Նախ շատ կարևոր է, ինչպես որսի անցը գիտնա ինքը ինչ տեսակ անց մնա և որոշե ինքը ինչ տեսակ անց մգուզե մնալ կամ ըլլալ եւ մնալ։ Շատ կարևոր գետ է ասում եկը, եթե ես կուզեմ լավ անց ըլլալ, ասել է թե ես լավ քայլեր պիտի առնեմ, ասել է թե ես լավ կիդելիկներ պիտի ընկալեմ, ճիկը պիտի դնեմ, որ այդ մեկը ընեմ եւ պիտի փորձեմ լավ մթնոլորտի մեջ մնալ։ Հիմա ասիկա շատ իդեալ է, բայց այո, կարելի է, կարելի է, եթե մենք ուզենք, նույնիսկ կա, որ մենք ցեղի մեջ ընլանք, մենք մեզի գրնանք պաշտպանել, եւ մանավանդ հոգեվոր կյանքի մեջ այդ մեկը արդեն շատ լավ բացադրված է, եւ դու գալ եթե այսին գրնակ անդրադառնալ այդ կետի մասին, եւ մենք մեզի մեր սրդերը մաքուր բահելով, մեր միտքերը մաքուր բահելով, մեր հոգին բուժելով նույնիսկ լավ ճանապարհի մեջ կլանք, որ ովը մեկ նորմալ է, որ նեգատիվ մտածումները կան, նորմալ է, որ մենք նեգատիվ environment-ի մեջ, այսինքն գստիվի սադներ, մենք ասադներ աղոտքի մեջ մեր դիրոջ հետ գրվենք, չէ՞, այսինքն։ So այդ մեկը, այսինքն մենք պետք է արթունը լանք ասկետին մեջը եւ աշխատենք մենք մեր վրա։ Կարևոր է, որ այսպես եթե սկացումներու արջև ենք, գիտնանք մենք բահմը առնենք, այսպես մտածենք, ասենք, լավ, ես հիմա ճիշտ ինչ չի սկացածս, կամ ես ինձ ինչպես կգրնամ օգնել, ավելի լավ է մեկում հետ չխոսեմ հիմա, իդ կխոսեմ, որովհետեւ գրնալը խոսիմն է, ուրիշ ոչով պիտի խոսեմ, կամ պիտի ցավցնեմ դիմացինիս, ասում եք ինչպես գուկա, ես իրս ինքս լավ գիտնալեն, չէ, եւ անշուշտ էքսպերիենսե ալ գուկա եւ դարիքե ալ գուկա, նոր համար օրինակ կսեմ բզդիկներու, որ ցկեցեք այդ սոցիալ լայֆը ունենան, ընկերներ թող ունենան եւ այլն, ես դիտաստ երագութենեն է քիչ մնա, անշուշտ, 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 մեծ թեր խան, անշուշտ շատ եւ շատ մանավանդ փոքր տարիքեն, որովհետև ինչպես որ քիչ առաջ կսեի, եթե մենք սորվեցնենք մեր բզդիկներուն իրարու կաչալերելը, ընդհանրապես մենք լավը դեսնանք, նե ծևով մնալ մենք ալ մեզ ուրախություն կբաճարի ուրիշին լավ լավը լալը, օրինակ գամ դեսնանք, նե որ օրինակ մեկը լավ գործեր կդանե եւ մեկը կովասանք մգամ պամը չսեր, մենք բարեխոս կլանք, ասենք որ չէ, այդ անձը լավ գործ արավ,
bravo, այսինքն եկեք բարեխոսը լանգա դա, բարեխոսը լա դանցին, որ ճիշտ տեղին, այսինքն իրեն լավ խոսքը կաչալերանք արնե ա դանցը, այսինքն գրուպ որքի մեջ կամ վոլոնտիր գործերու մեջ, ուրեմն մեր շրջաբադը, այսինքն լավ անցեր, այսինքն մի քանի հոգի լավ անցեր, որ գրնանք վստահիլ ունենալն ալ զադելն ալ մեր բարեկամները շատ կարևոր են, և ինչպես որ սի օրնակ գրնանք պոդքասթեր մը դիգնել, գրնանք քիրքեր գարտալ, հիմա երդասարքները ավելի պոդքասթի կամ օդիոյի ավելի գսիրեն, կամ ինքնաշարժի մեջ գտնեն, կամ տելեֆոնին եւ այլ հեռախոսին վրա, սո այդ մեգը բոլորը իրենց, այսինքն գմղե, որ ավելի լավ քայլեր առնեն իրենց կյանքի մեջ, եւ ասես զգացումներուն համար, երբ որ իրենք իրզինքնին լավ գիտեն, գրնան իրենք իրզինքնին լավ առաջնորդել կյանքի մեջ։ Շնորհակալություն շատ այս օգտաշատ հարցազրույցին համար։ Ինչպես սիրելին էր արդեն իսկ դոկտոր Քրիստինը հստակ կերպով բացատրեց նախանցի և թշնամության մասին, պարզապես իբր եզրակացություն հավասիկ 40-օրյա բարեցողության ընթացքին ենք, և արդեն իսկ 3 նորեցինք մենք միջինքը, որ 40-որդաց բահկի գեսն ենք, և մնաց մեզի հարաճիգա 2 շաբաթը, ետ կպիտի դունենք Քրիստոսի հրաշապար հարությունը։ Այս 2 շաբթվա ընթացքին միջև Քրիստոսի հարության դոնը վերակննենք մեր անձերը, վերանորոգության ենթարկենք մեր անձերը, դեսնենք, թե արդյոք մենք նախանցով լեցված ենք ուրիշին անդեպ, արդյոք կնախանցինք ուրիշին ունեցածին, թշնամություն ունենք ուրիշին անդեպ։ Այս 40-որդաց բարեցողությունը լավակյուն առիթն է, լավակյուն առիթն է մեր անձերը քննելու, և ըստ այն մեր անձերը ուրիշներուն հետ մանավանդ մեր գաբերը ավելի հաստատ, ավելի համերաշխ և ավելի սիրալի երբով կործազելու կամ նորոգելու։ Սիրելներ, այժմ անցնենք Նարեկ Աղոթամադյանի ընթերցման, գգարտամ 21-րդ բան 3-րդ գլուխը։ Եվ ինչպես մարդը սվիմ, ես որ դմարդիներու մեջ չնեմ սեպվեր, ինչպես բանական անվանվիմ, ես որ անբաններուն հիմարությանն եմ գցորդվեր, ինչպես դեսնող կոչվիմ, ես որ իմ մեջի լույսն եմ մթնցուցեր, ինչպես սկայական համբավվիմ, ես որ սկացողությանս թուրներն եմ փագեր, կամ ինչպես աստուծո անմահության պատկեր երևիմ, ես որ հոգվով անձնասպան եմ եղեր, նաև ոչ շարժուն կամ շնչական գրնամ կոչվիլ, թող թե հոգեկան կամ իմացական, անոտներուն ամենեն անբիդանը, բադի քարերուն ամենեն անարքը, հոգևոր գարկի գանչվածներուն ամենեն անարքվածը, ազնվական տասու հրավիրվածներուն մեջ են ամենեն վատտարնն եմ ես, մահվան արհավիրքներով բագուցված, Երուսաղեմի ցավովն ու դանչանքներով բաջված, ըստ Երեմիայի խոսքին, ու ամենքեն անմխիթարելի մնացած, օրերս հեզություններով և դարիներուս ընթացքը հարաճանքով նվազեցան, բաքսեցան Սամոսերկողին համեմատ, ինչպես ասվին ցեցեն ու փայտը որդեն, նույնպես և ես իմ աստունին խոսքին համեմատ, սիրդիս խիտում են հալեցա, սարդի ոստայնի պես մաշեցա, ըստ Սամոսին, ես խոբան թարցա, արդվան ամբի վաղորդայնի ծողի պես սպարեցա, ըստ Մարկարեին, հույսս մարդու վրա տրած չեմ, որ եթե Մարկարեին ագնարգած անեցք ընդունիմ, հուսահատելով վհադիմ, այլքու վրա դեր իմ հոգեսեր, որ անսահման բարեկտության զեղումով խաչին վրա փևերված միջոցին իսկ քու պարսիալ հորդ ողորմությունը խնդրեցիր քեզ չարչարողներուն համար, արդ շնորհե ինձի քավության հույս, թշվար շունչս դված ադենս, քու բարի հոգիտ առնեմ, հոր և սուրբ հոգին հետ զորություն, հաղթություն, մեծություն և փառք հավիդյանս, ամեն։ Դիգին Արզումանյան, շատ շնորհակալ ենք այս հարցազրույցին համար։ Սիրելիներ, շնորհակալ ենք դարձյալ ձեր ուղղընտրության և ագնտրության, դարձյալ ձեզ հետ կգլանք հավատ և կյանք հայդակիրով, ցտեսություն։